parfumem. Bolori. Իմ գնահատական ուրեց կարծիքը չեմ ապատասխանում բացարձակապես այն իրավիճակին այն գործընթացը, որ իրականացվել է, մոլորության մեջ են, ես մոլորության մեջ գտնող իմ կարծիքով մոլորության մեջ են, մոլորության մեջ գտնող մարդկանց պատասխանելու այս պահին ցանկություն չունեմ, որտեղ իրանք տրամադրված չեն լսելու ստատ հաստարկը, վերլուծություն ունեն. Ստապ փաստարկներ լսելու համար մարդիկ պետք է իրենց պահեին սովորական հասկանալի ես երեք իրենց հետ բավական երկար զրուցել եմ եւ ներկայացել եմ իմ տեսակետը բացատրում որ ես համուսնակցողն եմ երկրի այդ տնտեսական միավորման մասնակցել եմ համոզված կողմնակից ես ունեմ փաստարկներ ես ունեմ տեսակետ ես ունեմ տեսլական Հաշկյատության հաշկա դուք իրավ ու իմ շահերը ներկայացնում եք, բայց դուք ես էլ դավաճանում եք ու ծախում եք երկիրը, դուք ես էլ տարիքի խնդիր ընդհանրապես չկա, ես ձեզ ուզում եմ, Պուտինք է, չեմ կարածի դավաճան ետ հարգանքով խոսում, Պուտինք է, կաշարքով խորդարան մտած մարդիս ու Դավաճաններ եղել են ու կլինեն, հանձինս ձեզ Բարի եղիր, լեզուտ, պահի ատամներ հետև, եթե խոսում եք եզանից տարիքով մեծ մարդ Լեզուտ, պահի ատամների հետև, դուք կարգան դավաճանում եք Լսում ես? Դավաճան, դավաճան, ավարտեցիք ձեր ձեր պատվերով համերգ ավարտեցիք արգելիները Մենա դոշնիվա պաներով ապվերով Ուրեմ հիշեք Հայաստանի Հանրապետության, Հայաստանի արդեն բնակիչները ունեն իրանց իրավունքները, դուք այս քանով իրականացնում եք ձեր իրավունքները, ես որպես ազգային իրավունքները, իրավունքները, այսինքն ձեր կոչերն ու բանը վերաբերմունքը հարգանքի դրսևորում է, վարվեցողության կարգի բանը, ես կարող եմ ասել, ես իմ հոր տարիքի անձնավորություն, Ես կարող եմ ասել դուք պատվերով եք քվեարկել։ Հարգելի կրկնում եմ, սա ինչ անշանակում է։ Իրանց դիրքորոշում են ներկայացնում։ Երբ որ ես խոսում եմ ավարտեմ, միտքս նոր իրանց դիրքորոշը փորձեն արտահայտել, եթե դες դիրքորոշում կա բնության մեջ։ Հարգելին ես գտնում եմ, որ ես իմ քվեարկությամբ Հայաստանի ու Հայաստանի ժողովրդի համար, Հայաստանի տնտեսության համար էական լուրջ հնարավորություն եմ ստեղծել։ Մնացածը ձեր գործն է եւ ձեր տեսակետը։ Հաջողություն։ Հուսով եմ հանդիպելու եմ։ Դավաճան։ Առնվազն, առնվազն։ Մինչև իմ կյանքի ավարտը, որը որ երևի ավելի շուտ կլինի, քանի որ ես ավելի տարիքով եմ, այս թեման կլինի օրակարգում, մենք միշտ կարող ենք երկխոսել ու փորձել իրար ապացուցել։